Նինոցմինդայի մարզատը պրոցի տնորեն Անդրանիկ Ղարսյանը Facebook սոցիալական ցանցի իր էջում հրապարակել է լուսանկար, որտեղ ներկայացնում է իր զբաղեցրած պաշտոնից հրաժարականի դիմումը։ Դիմումը ուղղված է Նինոցմինդայի քաղաքապետ Անիվարդ Մոսոյանին։ Երկար տարիներ զբաղեցնելով մարզատը պրոցի տնորենի պաշտոնը ջանք ու եռան չեմ խնայել սպորտային հմտություններս փոխանցելու երիտասարդ ծերունդին Նինոցմինդան եւ ողջավաղ կներկայացնելով մարզական բազում հարթակներում։ Միաժամանակ բարձր պահելով մարզիկների մարզական ոգին ու առողջ ապրելակերպի մակարդակը, չցանկանալով սպորտը խառնել քաղաքականության հետ, որոշել եմ հրաժարվել իմ զբաղեցրած պաշտոնից, մաղթելով նորանշանակ տնորենին բեղմնավոր աշխատանք եւ արդյունավետ գործունեություն, դիմումում նշել է Անդրանիկ Ղարսյանը։ Հրաժարականի դիմում է ներկայացրել նաեւ մարզադպրոցի փոխտնորեն Աշոտ Ղարսյանը։ Մինչև 17 տարեկանը ներառյալ երեխաների համար հատկացված 200 լարի օգնության փոխանցումը կսկսվի սեպտեմբերի 1-ից, բանկային պարտք ունեցող անձանցից չի գանձվի նշված գումարը։ Համապատասխան համաձայնությունը կայացել է Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյայի և Կոմերցիոն բանկի ղեկավարների հանդիպմանը, որը անցկացվել է կառավարության վարչությունում։ Ըստ համաձայնության, եթե բաժանորդը բանկի նկատմամբ ունի վարկային պարտականություն այն վճարելու համար, բանկը կոնկրետ նշված սոցիալական օգնությանը չի դիմի։ Այս արդի վերաբերյալ բանկերն արդեն սկսել են աշխատել համապատասխան գործողությունների մակարդակով։ Հանդիպմանը մասնակցել են ֆինանսների նախարար Իվանե Մաճավարյանին, տնտեսական հարցերով վարչապետի խորհրդական Բեկալի Լուաշվիլին, Լիբերտի բանկի գլխավոր տնօրեն Վասիլ Խոդելին, Սակարտվելոս բանկի գլխավոր տնօրեն Արչիլ Գաչեչիլաձեն և Թիբիսի բանկի գլխավոր տնօրեն Վախտան Կուցխրիկիձեն։ Երեխաների համար միանվագ 200 լարի օգնություն ստանալու համար ծնողը պետք է գրանցվի nakhmare.mor.gov.gk.gum։ Այսօրվա դրությամբ գրանցված է 742,000 երեխա և 442,000 ծնող։ Գրանցումը կշարունակվի մինչև 2020 թվականի դեկտեմբերի 1-ը։